étais trop jolie, trop jolie, mon amour. Ton rire était trop frais. Անցած անգամ մեր զրույցը կիսատ մնաց, կապված եթերաժամի հետ. Իսկ խոսում էինք, եթե հիշում եք, մեզանում հաճախակի հանդիպող երևույթների մասին, որոնք հիմնականում կապված են երեխաների հետ, և որոնցից էլ մեր անտարբերության պատճառով հիմնականում երեխաները տուժում են։ Բնական է, որ ծնողը չի կարող անընդհատ վերահսկել իր երեխաների տեղաշարժն ու գործնեությունը, արարքը, թեկուզ հենց այն պատճառով, որ երեխան օրվա մեջ գոնե 6 ժամ լինում է դպրոցում։ Ուսուցչուհին էլ հասկանալի է, ի վիճակի չէ ամեն րոպե վերահսկել բոլոր աշակերտներին։ Հետևաբար ինչ որ մի տեղ, ինչ որ մի պահ երեխան դուրս է մնում ուշադրությունից։ Ու երբ այդ երեխան զանցանք է գործում, մենք մեղադրում ենք կամ ծնողներին, կամ ուսուցիչներին, մինչդեռ մենք բոլորս ենք մեղավոր։ Հասարակությունն է դաստիարակում մարդուն, և հասարակությունն է մարդուն մղում անօրեն քայլերի արարք։ Մի խոսքով, մենք բոլորս պատասխանատու ենք մեր կողքի մեծացող երեխաների և արարքների, և նրանց առողջության համար։ Մեծ բան պետք չի, ընդամենը հարկավոր է սիրել քո համակաղակացում, քո կողքին ապրող մարդուն, թեկուզ հենց այն պարզ պատճառով, որ կրում ենք նույն ճակատագրի պտուղները։ Նույնն է իմ ու քո թշնամին, խրամատում գտնվող զինվորը իմ ու քո որդին է, այս մեծ աշխարհում մեր բաժինը այս գողտրիկ հողակտորն է, բայց մեզ համար աշխարհի չափ, թանկ ու սիրելի։ Անցած անգամ ասել եմ, էլի ասեմ, Արցախում ապրող ցանկացած մարդու համար ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր պիտի դասվի երկրի շահը, միայն։ Ինչպես պատմահայրը կասեր, մենք ածու ենք փոքր, սակայն իմ կարծիքով սա չի նշանակում, որ մենք պարտադիր պիտի ընդօրինակենք այլ երկրների նիստուկացը, բարքերը, մոդային գերիդարձած, կամ ավելի պարզ ասեմ, քաղաքակիրթ երևալու համար։ Դուք էլ տեսած կլինեք, թե ինչպես են զարմանքից ապուշ կտրում Արցախ եկած եվրոպացիք մարդ լինելու մեր տեսակից։ Նշանակում եմ, մեզանից սովորելու բան ունեմ։ Վնաս չունի, թող գան, տեսնեն, սովորեն, իսկ մենք էլ ապրենք մեր օրենքներով։ Եվ չլինի այնպես, որ տանը դուռը բախեն, ձեր շքամուտքում ապրող Գևորգի բնակարանը հարցնեն, իսկ դու մնաս շվարած, Գևորգն ով է։ Եթե քո շքամուտքում ապրողի հետ չես շփվում, նրա երեխային կարող ես սիրել, չես նայելու օտարի աչքով, և դպրոցի բուֆետը քեզ համար արդյոք չի դառնալու միայն եկամուտի աղբյուր, մինչդեռ դպրոցական բուֆետը պետք է լինի միայն առողջ բնական սննդի օբյեկտ։ Երբ երեխան ինքն է խանութից առնում ռոլտն կիսաֆաբրիկատ վերմիշել, ավտոբուսում տան ճանապարհին ուտելու համար, մտածում եմ, վաճառողուհին անհոգի մարդ է, իսկ ինչ ասես այն մորը, որ իր ձեռքով է խանութում առնում երեխային տալիս այդ կարգի բաներ, հետո երբ մի արասցե լուրջ խնդիրներ ծագեն երեխայի հետ կապված, արար աշխարհին հայտարարելու է, մեզ մոտ բժշկություն չկա, ես էլի պատասխան հիմա ասեմ, իսկ երբ բժիշկները հարկ եղած դեպքում խորդորում են, հայտարարում, որ գրիպով հիվանդը ցանկալի է, որ տանը մնա, եթե երեխա է դպրոց մի ուղարկեք, բժշկին լսող կա, չենք ուղարկում, ավելին, եթե մենք ենք հիվանդ, խանութել են գնում, շուկա էլ, երթուղային ավտոբուս էլ ենք նստում, կասես ուրիշներին հատուկ վնաս տալ ենք ուզում, իհարկե նման մտադրություն չի լինում, ուղակի ուրիշների մասին չենք մտածում, տարական բան է, եթե ուրիշները չգիտեն, դու հո գիտես, որ հիվանդ ես, ինչ կլինի, եթե խանութ ես մտել կամ երթուղային ավտոբուս, բժշկական դնչակալ կրես, հավատա հակառակ քո ունեցած կարծիքի, մարդիկ քո հանդեպ հարգանքով են լցվելու,
հասկանալով, որ դա արել է հանուն իրենց առողջության։ Հավատացնում եմ, այս կուլտուրան մեզանում լինելու դեպքում կնկատեք, թե որքան բան է փոխվել մեր առօրյայում, մեր հարաբերություններում։ Իսկ այսպես կոտրած աշտակի առաջ երկար ենք մնալու։ Ահա մի տիպական օրինակ։ Սեզոնային գրիպի ժամանակ դպրոցում հասկանալի է, բացակա աշակերտներ են լինում։ Ուսուցիչը հայտարարում է, վաղը ԳԹԿ-ից գալու են, գրավոր են գրելու, մի մարդու նման ներկա լինեք։ Եվ ծնողները առողջ ու հիվանդ երեխա ուղարկում են դպրոց։ Եթե դասարանում 5 աշակերտ էր մինչ այդ բացակայում, գրավորից հետո արդեն 5 հոգի է դասի գնում։ Հիմա այդ ԳԹԿ-ի գրավորի տված օգուտն է մեծ, թե հասցրած վնասը։ Միթե չէր կարելի հետաձգել այդ գրավորը, հաշվի առնելով ստեղծված ունեցած իրավիճակ։ Խոսքս այս մասին է։ Սննդի որակը վերահսկող մարմինները ժամանակ առ ժամանակ հորդորում են, որ ցանկալի չէ օգտագործել այսինչը, այնինչը։ Շնորհակալ ենք, որ իրազեկում են։ Վստահ եմ, որ դուք էլ շատ անգամ լսած կլինեք մասնագետների խորհուրդը, որ չինական արտադրության, մանկական խաղալիքներից շատերը նաև նշվում է տեսականին, երեխաների առողջությանը վնասակար է, քանի որ իրենց մեջ պարունակում են քիմիական զանազան տարրեր, ծանր մետաղներ եւ այլն։ Դարձյալ շնորհակալ ենք, որ հանրությանը իրազեկում են։ Բայց այդ խորհրդատուներից որևէ մեկը պատկերացնում է գնորդի վիճակը նույն այդ խանութում։ Ասեմ, առնվազն պիտի մի քանի բուհ ավարտած լինես կամ առնվազն տիրապետես չինարենին, որ խաղալիքի ապրանքանիշում գրվածից գլուխանես, կամ վերցնենք մթերային խանութում։ Խեղճ գնորդը գլուխը որ քարովը տա, հազար անգամ ձերքի փաթեթը շուռումուռ է տալիս քիմիական հավելումների մասին որևէ նշում գտնելու համար։ Արտադրողն էլ հո միամիտ չէ, տիզաչափ տարերով է գրած լինում, որը միայն միկրոսկոպի տակ կկարողանաս կարդալ։ Գնորդն էլ ուզած չուզած առնում տանում է։ Հետո էլ զարմանում ենք, թե ինչու մեզանում հիվանդությունները շատանում են։ Զարմանալու հիմքեր ունենք։ Ինքը Արցախը դրախտավայր է, օդը մաքուր, բնությունը աննման։ Ուրեմն խնդիրը, ինչպես ասում են իմ կարճ խելքով, սննդամթերքի հետ է կապված, ոչ տեղական սննդամթերքի։ Ինձ համար օրինակ պարզապես աբսուրդ է, շարունակ ասվում է, որ թուրքական պոմիդորը վատն է, բայց մեր խանութներում էլ հիմնականում թուրքական պոմիդոր է վաճառվում։ Ոչ միայն թշնամին սովորաբար նենգ է լինում, մեր թշնամին դրա վառ օրինակն է, իսկ տերորիստի երևակայությունը չի սահմանափակվում միայն կրակելով ու պայթեցնելով։ Կարծում եմ, թշնամական երկրից սննդամթերք ներկրողը առաջին հերթին ծառայություն է մատուցում մեր թշնամուն։ Պատերազմը Արցախում դեռ չի վերջացել, բոլորս գիտակցում ենք դա, հետևաբար պիտի լինել ավելի զգուն, ավելի կոշտ օրենքի հարցերում։ Գուցե ասածս նաիվ հնչի, բայց կարծում եմ, բարձր մակարդակով պիտի արգելվի քիմիական հավելումներով սննդամթերքի ներկրումը Արցախ, անկախ նրանից, թե որ երկրից է։ Չնչին կասկածի դեպքում արգելեք տվյալ ապրանքի մուտքը, իսկ ներկրողը, եթե կխախտի օրենքը, թող տուգանվի, խստագույնս պատժվի։ Քնած մարդում կացնահարող թշնամին, կարծում եք, այլ դավադիր մտքեր չունի, ելքեր չի փնտրում իր ծրագրերը իրականացնելու համար։ Սա ասում են, քանի որ օծ տեսնողը պարանիցել է զգաստանում։ Մենք թվականակով քիչ ենք, հետևաբար մեկս մյուսի մասին պիտի մտածենք, հոգ տանենք, որովհետև քո գոյությունը ինձ ուժ է տալիս, իսկ քո ներկայությունը այս հողի վրա կրկնապատկում է հավատս վաղվա հանդեպ։ Tu étais trop jolie, trop jolie, mon amour. Ton
rire était trop frais et ton corps trop parfait. Tu aimais tant la vie au grand jour. Je restais parfois tout ému près de toi.